Ողջույն, սիրելի հայրենակիցներ, այսօր հայ ինքնության խոսքը հաղորդաշարի հերթական թողարկումն է եւ մեր հյուրն է հայ երիտասարդ Վիգեն Պապոյանը, ով ծնվել է 2002 թվականին Երևանում, ավարտել Երևանի Ծովակալ Իսակովի անվան թիվ 132 հիմնական դպրոցը, ապա ընդունվել եւ 2022 թվականին ավարտել է Երևանի տարածաշրջանային պետական քոլեջը, ստանալով դերասանի մասնագիտական որակավորում։ Վիգենը ծավալել է ակտիվ ուսանողական գործունեություն, եղել է ուսանողական խորհրդի համանախագահ, քոլեջի կառավարման խորհրդի անդամ։ Վիգենը ակտիվ երիտասարդ է, ծավալում է ակտիվ հասարակական մշակութային եւ նաեւ քաղաքական գործունեություն։ Վիգենը իր ուսանողական խորհրդի նախագահի երկրորդ տեղակալն ու պատմամշակութային հանձնաժողովի նախագահն է եւ անցել է ինտերնշիփ է անցել Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբում, մասնակցություն ունեցել երկու միջազգային երաժշտական փառատոնների աշխատանքներին, ինչի համար պարգևատրվել է շնորհակալագրով։ 2021 թվականից հոկտեմբերից Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի դերարարական թատերախմբի միմանսի արտիստ է։ Նաև հանդիսանում է տարբեր կրթական, մշակութային ու բնապահպանական ծրագրերի մասնակից։ Շնորհակալ ենք Վիգեն մեր հրավերը ընդունելու համար։ Իհարկե մեծ պատիվ է քեզ հրավիրելը եւ քեզ հետ զրուցելը, քանի որ դու ակտիվ ես եւ քաղաքական եւ հասարակական եւ նաեւ որ շատ կարեւոր է մշակութային կյանքում։ Այն եզակի երիտասարդներից ես, որ չես վախեցել երբեւե որևէ կառավարության ժամանակ բարձրաձայնել արկա խնդիրները, հենց մշակույթը քեզ հետաքրքրում է, դու ոգեշնչված ես հայ մշակույթով եւ նաեւ անհանգիստ ես հայ մշակույթի այսօրվա տիրող իրավիճակով։ Խնդրում եմ, խոսենք Հայաստանում այսօր տիրող հայ մշակույթի իրավիճակից, ինչ խնդիրներ կառանցնացնեիր։ Սո Սարգսյանը մի լավ խոսք ուներ, ասում էր, որ ազգի հասցեն մշակույթն է, այսինքն հետեւաբար կարող ենք գալ այն եզրակացությանը, որ եթե մենք չունենանք մշակույթ, մենք չենք կարող մեզ կոչվել ազգ, որովհետև ցանկացած էթնիկ միավորում ինքը դառնում է ինչ որ արժեք ունեցող, երբ ունի մշակույթ, այսինքն իր ազգային դիմագծերը։ Եվ հիմա ցավոք սրտի մենք ազգովի կանգնած ենք մի լուրջ վտանգի առջև, որ կարող ենք այդ ամեն ինչը կորցնել, որովհետև մեր երկրից դուրս տարբեր միջազգային կառույցներում, այդ թվում եւ UNESCO-ն, որը աշխարհում միակն է, ով եւ կարեւորն է, որը մշակութային հարցերով է զբաղվում, մեր ծնամի պետությունները, ում հետ հիմա փորձում են չգինեմ ինչ որ խաղաղություն հաստատել, հատկապես Ադրբեջանը ամեն ինչ անում է, որ հայկական մշակութային արժեքները յուրացնի, պարզ օրինակ Քամանչան, լավաշը, ազգային երկերը, պարերը եւ ամեն ինչը։ Մենք այսօր շատ լուրջ խնդիր ունենք, իսկ նաեւ ներքին դաշտում էլ մենք խնդիրներ ունենք ներմշակութային, որովհետեւ օրեցօր մեր ժողովրդի մեջից կորում է մշակույթ հասկացողությունը, իսկ մշակույթը շատ լայն է, մենք ունենք նյութական եւ ոչ նյութական մշակույթ, այդ ամեն ինչի նկատմամբ կորում է հարգանքը, այդ արժեքները գնահատելու ունակությունը, ցավոք սրտի, եւ դա գալիս է շատ, գիտեք ինչ, շատ երկար բաց թողում է, որտեղ ես համարում եմ այն սերը, որ պետք է դրվի մարդու մեջ արվեստի նկատմամբ, սեփական մշակույթի նկատմամբ, դա պետք է գա դպրոցից, իսկ մեր կրթական ոլորտը ցավոք սրտի ոչ այդքան լավ վիճակում չի գտնվում, եթե մենք, այո։ Իսկ մշակութային խնդիրները վերջին շրջանում, հատկապես անցած տարվանից գլուխ բարձրացրեցին մշակութային գողությունները, հուշարձանների, վանդալիզմը շատ շատացավ մեր երկրում։ Դա իհարկե ես կարծում եմ իր պատճառներն ունի, որին կանգնադառնանք։ Անցած տարի, եթե կհիշեք, Նորքի եկեղեցուց գողացան լրագրողի արձանը 2800 ամյակ տարի։ Դեռևս չի բացահայտվել։ Այո, դեռևս չի բացահայտվել, որովհետև նմանատիպ գործերը միշտ կարճվում են այն բանով, որ հանցակազմի բացակայությունը, այսինքն չկա հանցանքը կատարած հիմքում, կարճման հիմքում դրվում է հանցակազմի բացակայությունը։ Հիմնականում դա է, որովհետև ասում են, չգիտենք ով է արել, ում պատժենք։ Այսինքն մենք Հայաստանի Հանրապետության քրեական օրենս գրքում ունենք 260-րդ հոդվածը վանդալիզմի մասին, որը ստացվում է այնպես, որ թղթի վրա ուղակի գրված է ու ձևական բնույթ է կրում։ Ես չգիտեմ, ես չեմ հիշում վերջին ինչ որ ժամանակա տենց ԱՀՄԿ-հարույց դեպքեր, որ նման մարդիկ բռնեն, պատժվեն, իսկ դա անհրաժեշտություն է արդեն դարձել, որովհետև մենք օր-օրի ականատես ենք լինում իրար հետևից տեղի ունեցող մշակութային արժեքների, կարելի ասել, գողություններին, վանդալիզմին, ինչը մեր քաղաքում շատ է, իսկ հիմա մենք այն շրջանում ենք, որ մենք ունենք լիքը տուրիստներ, լիքը հյուրեր մեր երկրում,
Եվ նույնիսկ իրանք են դա արձանագրում, որ ինչ խայտարակ վիճակում է, օրերս համացանցը թերթում է, տեսա մի ռուս զբոսաշրջիկ Ստեփան Ավանում էր, ցույց էր տալիս Ստեփան Ավանի կիրճը, որտեղ կիրճի բարձությամբ ամբողջությամբ աղ էր լցված, ու դա միած այնց ահրելի, չգիտեմ, մեծությամբ էր, ու դա շատ ցավալի տեսարաններից համար։ Նաև Երևան քաղաքում զբոսաշրջիկները փորձեցին մաքրել քաղաքը։ Եթե չեմ սխալվում, Երևանյան լճի տարածքներ, Հրազդանի կիրճներ, նաև զբոսաշրջիկները անդրադառնում են մեր մշակութային, ասենց ասած, անշարժ արժեքներին, հա, որոնք ունենք հատկապես մայրաքաղաքի պատմության եւ մշակույթի հուշարձաններին, որ ինչ վատ վիճակում են դրանք գտնվում, օրինակներ բերեմ, երբ մայիսի 6-ին ես անձամբ արձանագրել եմ եւ իմ սոցիալական ցանցերով բարձրաձայնել եմ, զբոսնում էի Աբովյան փողոցով, ես տեսա, որ ուշացված լուսանկար հուշարձանի այդ արձանախմբի նկատմամբ տեղի ունեցել վանդալիզմ, այնտեղ կա անգլերեն եւ հայերեն գրություններով ապակե, ասենց ասած, ցուցանակ, որի վրա գրված են վարպետների դուդուկահարների անունները, Լևոն Մադոյանի, Ջիվան Գասպարյանի, Վաչե Հովսեփյանի, եւ ես տեսա, որ դա ուղղակի կոտրված է, ես դա բարձրաձայնեցի, փորձել եմ մի քանի անգամ զանգարել քաղաքապետանի թերգից, թերգիցը բացակայում է, թերգից չգիտեմ, չկա, ինչ կան աշխատանքային ժամի զանգում ես, իրենց աշխատանքային ժամը հայտարարում է, որ ավարտվում է ժամը 6-ին, բայց ժամը 2-ն է, ժամը 11-ն է, իրենք ինչ-որ խնդիր ունեն։ Չեմ պատասխանում։ Ու այո, դաժե վերջից, եթե չեմ սխալվում, ավականիներից մեկը ուզում էր հարցնել, թե ում ապիրի ադրեսացիա առած, բայց մեկը այլի անպատասխան մնաց, ինչպես միշտ։ Դա էր, այս 1 ամսից ավելի տենց էլ պատասխան քաղաքապետանի չստացվեց, ով է պատասխանատու, չնայած ավականիներից մեկի հետ զրուցել եմ, իրենք ասում են, որ դա թաղապետարանների վարչական շրջանների ղեկավարության ենթակայության տակ գտնվում եւ իրանք պետք է վերահսկողություն անեն, բայց երեք ես տեսա, որ այդ ցուցապեղկը նրանք վերականգնել են, բայց ինքը շատ թարմել ու ես չեմ կարծում, որ նա քաղաքի ձեռքով է արված, այլ հենց անպայման քաղաքապետարանի։ Դե բնականաբար, բայց ասեմ ձեզ, եթե ավականու անդամները փորձում են վերահսկողություն, ուրեմն Երևան քաղաքում տիրող իրավիճակը եւ յուրաքանչյուր խնդիր, որը վերաբերվում է Երևանին, այդ խնդիրը պետք է հուզի, մտահոգի Երևանի ավականու յուրաքանչյուր անդամի, լինի նա իշխանական թե կեղծ ընդդիմադիր, ես պահին, քանի որ իրական ընդդիմությունը ներկայացված չէ Երևանի քաղաքապետարանում ավականո տեսքով, ուրեմն պետք է այստեղ քեզ ուղղակի ընդմիջեցի, շարունակիր, խնդրեմ։ Այո, օրինակ մենք կարող ենք նույն օրինակը վերել Արամ Խաչատյանի արձանի վրա, հուշարձանի հետ կապված, վերջերս կհիշեք, երբ անդիմությունը հանրահավաքել անում, մի տեղա էր բարձացել արձանին եւ դա ամբողջ ցենս տարածվեց համացանցը տրակացած, որ անդիմությունը տեսեք ինչ, չգիտեմ, վանդալիզմով է զբաղված, անհարգում են Արամ Խաչատյանի հիշատակը, իրենք ինչեր են անում մահվան օրով, հա, տենց են այսօր, չնայած եթե հիշենք 2018 թվականին 1 հոգի չէր, մի քանի հոգի էին այդ հուշարձանի վրա կանգնած։ Ու բացի դրանից, եթե հիմա մենք անցնենք այդ հուշարձանի կողմը, մենք կտեսնենք, թե ինչ խայտարակ վիճակում է գտնվում ամբողջությամբ փոշու կեղտի մեջ, արձանը արդեն իսկ վնասված է թթվային անձրևներից, որքանով որ ես եմ հասկանում, թռչունների, ոնց կոպի չարտը դա երևի կենսավանական մնացորդներից, եւ այդ ամեն ինչը հերիք չի, որ չեն մաքրում, մի հատ էլ վերել, ինչ որ ծաղիկներ են շարել արձանների, արձանի քողարկելու նպատակով։ Չգիտեմ ինչ նպատակով, ամեն դեպքում ես այսօր ասում եմ, ծաղիկները այն նկարը, որը ես ունեմ, մի քիչ գոնե sense արհեստականային, բայց թարմ տեսք ունեն, հիմա առասարակ ոնց որ ինչ որ մի գերեզմանոցից գողացել վերել դրել են տարզանի վրա, ինչ որ միած sense կատաստրոֆիկ տեսք է ստացել, ես չգիտեմ այդ ով ա դրել, ինչի համար ա դրել, բայց ամեն դեպքում դա շատ ահավոր է, հատկապես երբ ես դա արձանագրեցի Խաչատրյանի 119-ամյակից 2 օր առաջ, որ տենց մի հատ խայտարակ վիճակ էր, որ գոնե կարող են լվալ էլի ձևի համար։ Նույն վիճակում է Ալեքսանդր Սպենդիարյանի ազատության հրապարակում գտնվող գերեզմանակարը, ես ուղղակի չասեմ ինչ կեղտավորան, իսկ իրան չի զիջում նաև իր հուշարձանը նույն հրապարակում գտնվող, որովհետև պատվանդանը արձանի ամբողջությամբ միած այդ սևագիր թղթի ա վերածված, ինչ ասեք, վրան գրություն կա, ես իմ դասատուների ազգանուններ, ինչ որ մեջբերումներ, տարբեր գրեհի կարտայտություններ, պատկերներ, որոնք նույնիսկ եթերային չեն, որ կարելի է ցուցադրել, ապրիլի 21-ին ես դա նկարահանեցի եւ անձամբ ուղարկեցի կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարի տեղակալ Արայիկ Խնդմալյանին, ով մշակույթի ոլորտն է համակարգում, ոչ միայն մի քանի անգամ ես տարբեր խնդիրներով դիմել եմ, պատասխանել եմ, այս անգամ ինքն նայեց եւ որևէ արձագանք չկա, հիմա արդեն հունիսի 24-ն է եւ տեսեք արդեն 2 ամիս է անցել, որևէ բան չի արվում, այդ արձանը դաժե ավելի վատ կողմ է գնում, ես երեկ գնում էի
ավելի ճիշտ այսօր առավոտյան մտածա, որ տեսնեմ արդյոք այդ վիճակն է, որ կարող է մաքրել են, բայց ես հերվից հեռու արդեն տեսա, որ մտենալու կարիքը չկա, ավելի է շատացել։ Նույնը Թումանյանի հուշարձանն է, որ արդեն պատվանդանի վրայից քարերն են փոքվում ընկնում, որ կարող են, չգիտեմ, մեկ օր ընկնել երեխայի ինչ որ գլխի, որտեղ մեր երկրում այդ կուլտուրան են վատ վիճակին է հասել, որ մարդիկ հուշարձանը ոչ թե ընկալում են ինչ որ նստելու տեղ, նստարան, հուշարձանների վրա նստում են, իրենց խմածը թողնում են, այո, չեն հարգում ու չեն հասկանում, թե ինչ է այս կարտասամանում, օրինակ այդ ամեն ինչը պաշտպանելու համար հուշարձանների վրա էլեկտրականություն կա, որ կպնելու դեպքում կարող է էլեկտրահարվել։ Իսկ մեր մոտ դա չկա, մեր մոտ կա մի հատ ձևական հոդված, որի վրա միշտ գնում այդ հոդվածով, ասում են հանցակազմը բացակայված է, բայց Ալեքսանդր Սպենզարյանի հուշարձանի վրա, եթե տեսնեմ, մի շարք քաղաքացիներ իրենց ինստագրամյան էջերը որպես գրություն են թողել, ես թողել ու դա տեսնելով շատ հեշտ ու հանգիստ կարող են բացահայտել, իսկ այնտեղ, եթե չեմ սխալվում, նվազագույն աշխատավարձի 50-ից 100-ի չափով տուգանք է հասնում, այսինքն 3 միլիոն 400-ից 6 միլիոն 800-000 դրամի, ու քանի որ հիմա բյուջեն տենց լցնելու տուգանքներ սիրող չէ, քաղաքացուն տուգանքի մատերիալ են սարքել, բա տուգանեք։ Տուգանեք։ Ինչի՞ չեք տուգանում։ Գործ է, սա կարելի է որպես հաղորդում հանցագործության մասին ներկայացնել։ Չնայած ես մի գրառումներից մեկումս նշել եմ ոստիկանությանը, որ այս հոդվածով կարելի է գնալու անել, բայց միևնույնն է, որևէ բան տենց էլ չեղավ։ Իսկ ամենաթողությունը հուշարձանների վերաբերյալ ինչի հետևանք է։ Միգուցե գումար, ես կարող եմ մտածել, որ գումար չկա այդ բյուջեն, ինչպես ասում են, թալանված է, եւ չեն կարող հավելյալ գումարներ տրամադրել, վերանորոգելու, վերականգնելու, բայց մյուս կողմից էլ տեսնում ենք առելի ծավալների հասնող իրենց պարգևավճարները, պատգամավորների միլիոնին հասնող աշխատավարձը, պարգևավճար եւ գումարած 250 հազարական դրամները, որոնք մեղմ ասած անբարոյական են այս միջավայրում, այս պայմաններում, համատարած սովի, համատարած թանկացումների, ազգի ծանր կենցաղային պայմանների իրավիճակում իրենք թալան են բյուջեն, և նաև, որ ավելի կարևոր է, մշակութային մեր կոթողների հանդեպ անտարբերությունը։ Ես հենց խոսքի սկզբում են ասացի, որ արվեստի ու մշակույթի նկատմամբ սերը հենց պետք է դրվի դպրոցում։ Հիմա կարող է ասեն, ինչ եթե դա անում է ինչ-որ անհատ, ինչ-որ անձիկ, ինչ են մեղադրում պետությանը, չէ, բայց մենք պետք է հասկանանք, որ կրթական ոլորտը, եւ ոչ միայն կրթական ոլորտը, որ ասեն, օրինակ ծնողը պետք է երեխային դաստիարակի, բայց չէ, որ ծնողը նույն դպրոցում է սովորել, այսինքն ոնց մենք պատտվենք, խնդիրը սկսում է դպրոցից։ Պետք է դրվի հիմքը, հարգանքի, ամեն մշակութային եւ ոչ մշակութային ցանկացած արժեքի նկատմամբ, ինչը մենք ունենք ազգային, որտեղ դրանք շատ են, հա, օրինակ բնության արժեքները, որ կան, մենք գնում ենք մենք ախտոտված ինչ-որ մի ողբալի վիճակում ենք գտնվում, ոստեղ մենք պետք է գանք նորից նրան, որ պետությունը ուղղակի չունի վերահսկողության մեխանիզմներ։ Տարածքում, հենց նույն Ազատության հրապարակի տարածքում կան բազմաթիվ տեսախցիկներ, տեսախցիկով կարելի է բարձել, չէ, եթե դա տեղադրված է, ուրեմն մեկը վերահսկում է, երևի թե ամբողջությամբ այդ վերահսկողության մեխանիզմների բացակայությունն է, այդ անպատժելիության մթնոլորտն է, որը ծնում է նաև հետագա հանցագործությունները։ Այո, քանի որ մարդիկ անում են, տեսնում են, որ իրանք չեն պատժվել, նորից գնում ուրիշ բան են անում, գողանում են, օրինակ, չգիտեմ, տիկնիկային թատրոնի զանգը, տեսնում են, հան, ոչ մեկ իրանց բան չանեց, հետո կարողա նորի նույն խումբը գնացել գողացել է Խնկոապոր, այդ մանկական գրադարանի դիմացի գրքերից արձանքա գրքերի տեսքով, գրքերից մեկն են գողացել բրոնզ ու տենց անընդհատ իրանք շարնակում են, ու ոչ մեկ ու իրանց ոչ մի բան չի ասում դրա մասին։ Եթե մենք մտածենք, կարելի է մտածել, թե ավելի շատ սոցիալական վիճակն է դրդում կամ հրահրում, որպեսզի ստիպված լինեն գողանալ իրենց կենցաղը ապահովելու համար, թե իրոք ամենաթողությունն է, կամ միգուցե ես կարող եմ նաև մտածել, որ դավադրություն կա վերացնելու հայկական այն ինչը, որ հայկական է, հայ մշակույթին է վերաբերվում։ Կարծում եմ, այս երեք տարբերակներն էլ ապրելու իրավունք ունեն։ Երեքն են բոլորը միասին կարող են լինեն, որովհետև գաղտնիք չի, որ հենց սպայդությամբ, հատկապես այս սպայդությամբ, երբ ամեն բան թանկացել է մի քանի անգամ, իսկ աշխատավարձները ինձ ստեղից ոչ մի առաջ չեն գնում, չնայած դա բացատրում են, որ դոլարը բարձրացավ, մենք թանկացեցինք, իսկ հիմա դոլարը խայտարակցած է ու ամեն ինչ դեռ աճում է գնա, չէ՞։ Այո, կարող է սոցիալական լինի, կարող է լինի միտումնավոր դավադրություն, որովհետև քաղաքում վխտում են թուրքերեն, քաղաքում կան բազմաթիվ ադրբեջանցիներ, դեռևս ես 20 թվականին եմ հիշում, պատերազմից առաջ էր, ամռանը ես հանրապետության հրապարակում ինձ զբոսաշրջիկ մտածա ու ինքը հարցում էր, երբ հավանտանների ծրագիրը սկսվում, երբ հարցեցի որտեղ ասեն, իրանք ասացին, որ Թուրքիայից են եկել։ Այսինքն մարդիկ կարող են լինել, որտեղ Լեոնիդ Ազգալդյանի նկարն է, ինչ է,
նկարը սկզբից քթի հատված արեցին, հետո մի հատ է հուշարձանը գտան, նորից դեմքը վնասեցին։ Այսինքն կարա դա լինի, բայց ես կարծում եմ նաև մեր ժողովրդի մեջ այդ, չգիտեմ, ինչ որ սենց անճարակությունից նաև տարածված է այդ Հերոստրատոսի սինդրոմը, այսինքն իրանք իրենց հետ կթողելու համար փորձում են վնասեն, որտեղ եթե չեն կարող օգուտ տան, որ օգտակարով իրենց հետ կթողեն, իրենց ամենահեշտ, չգիտեմ, տարբերակը տաճարներ այրելն է, որտեղ տաճարը այրում են եւ իրենց մասին բոլորը խոսում են, ոնց որ մենք հիմա Հերոստրատոսի մասին։ Այո, ճիշտ է։ Եթե բնորոշենք հայ մարդուն, այսօրվա 21-րդ դարի հայ մարդուն, հայ մարդը սիրում է մշակույթը, մենք տեսեք դարեր ի վեր ունեցել ենք մշակույթ, որով ապրել ենք եւ եկել հասել ենք, շատ ազգեր վերացել են, բայց մենք մնացել ենք մեր ամուր ոգու, անպարտելիության եւ նաեւ մեր կրթությամբ ու մշակույթով։ Հիմա վերացնում են մեր կրթությունը, վերացնում են մեր ոգին, անպարտելի ոգին, մենք տեսնում ենք, ականատես ենք լինում, թե ինչպես նսեմացնում են հայրենասիրությունը, ստորացնում են հերոսներին, փորձում են ամեն դեպքում ստորացնել, եւ այ մշակույթը վերացնելով ինչ հերահար նպատակ են հետապնդում ըստ ձեզ։ Եթե վերանա մեր մշակույթը, ուրեմն ազգը գոյա չի լինի, չի լինի հայ կոչվող այդ էթնիկ միավորը, որովհետեւ մենք կլինենք ինչ որ մի ցեղախում, մոտը մշակույթը մեր լեզունն է, մեր կրոնն է, մեր արվեստի բոլոր ճյուղերն են, իսկ հայերը արվեստի բոլոր ճյուղերում նույնիսկ շատ մեծ հաջողություններ ունեն աշխարհահռչակ նույնիսկ։ Մեր գիտությունը, ամեն ինչը, մեր մշակույթը շատ դարավոր, շատ ուժեղ արժեք իրենից ներկայացնում, որը ցավոք սրտի հիմա չեն գնահատում եւ օգտվելով նրանից, որ դա չի գնահատվում, մարդիկ սկսում են դա ինչ որ ոչնչացնելու եւ հյուրացնելու։ Ադրբեջանցիները մեր մշակույթը մեծ հաջողքով իրենցով են անում։ Իրենք ասում են, որ մեր վանքերը իրենց են։ Իրենք ինչ որ մի ժամանակաշրջանում եղել են օրինակ քրիստոնյա, բայց այնտեղ ոչ եղել, որտեղ տարածաշրջանում Ադրբեջան երբեք գոյություն չի ունեցել, բացի նրանից, որ եղել է պարսկական մարս ուղակի նահանգա եղել, իսկ իրանք քոչոր ինչ որ ցեղ են, որոնք եկել են Ալթայի այդ հատվածից, ցեն կենտոնական Ասիայից, այսինքն իրանք ամեն բան անում են, իրանք երանի են տալիս մեզ, իսկ հայ մարդը ժամանակակից ինձ համար բավականին ծայրահեղական է, որովհետև հայերը, գիտեք ինչ են, ինչ կան ունեն շատ մտածող, շատ արարող տեսակ, այդքան էլ ունեն շատ վատ, շատ քանդող, վերացնող, ասենց մեծամիտ տեսակ։ Հայը հիմա ցավոք սրտի ես կարծում եմ փոքրինչ մեծամտածել է ու սկսել է իր քթից այն կողմ որևէ բան չտեսնել, որովհետև իրական վտանգը, ասում են, դա լավ, մենք ենք էլի, կանենք, ինչ-ինչա որ կհաղթենք, օրինակ, այնքան ասացին, վերջը տեսանք ինչ եղավ, այսինքն այդ ամեն ինչը հայերին հիմա ասենց խանգարում են։ Մենք շատ, եթե մենք չլինեինք արարող, չլինեինք մտածող, մենք այդպեսի մտա, այո, ստեղծագործ, այնպեսի մտավորականներ ենք տվել աշխարհին, երևի թե աշխարհում շատ բաներ կան, որ հենց հայերն են ստեղծել։ Այո, շատ-շատ բաներ կան, որ հայերն են ստեղծել, ու հիմա մենք ենք ողբալի վիճակում ենք, որ մենք կանգնած ենք մեր այդ ամեն ինչը կորցնելու առաջ, որտեղ բոլորը դա յուրացնում են, ընդամենը մի հատ յան ազգանվան վերջի մասնիկն է, որ կարող են փոխել, սարքեն չգիրամանակ ով կամ նման ուրիշ ինչ որ իրենց ազգերին բնորոշ եւ դրանով ավարտվի գնա։ Ցավոք սրտի։ Ցավոք սրտի։ Իսկ ինչ եք կարծում, մեր մշակույթով մենք ավելի շատ արևմտյան թե արևելյան պետություն ենք, երկիր ենք։ Ես կարծում եմ, որ մենք մշտապես գտնվել ենք Խաչմերուկում, արևմտքի եւ արևելքի, եւ մենք մշտապես երևի թե մեր դժբախտությունները եկել են դրանից, որովհետեւ մենք ոնց որ ցենց ձկան փուշ լինեինք, ոսկոր լինեինք, կանգնած գերտերությունների, այն ժամանակվա նույնիսկ հռոմեական կայսրության ու պարսկական ըմպետության միջև, այսինքն այդ ժամանակվանից դեռևս ով տիրել է Հայաստանին կամ ով հայերը ում կողմը կանգնել են, նրանք միշտ հաղթող են դուրս եկել, իսկ դա պատմությունը բազմիցս ապացուցել է, հայերը կանգնում էին պարսիկների կողմին, հռոմեացիներն էին ջախջախվում ու նույնն է հակառակը, եւ դա մինչև այսօր է կարա լինի, մենք միացած հանգարող հանգամանք ենք դարձել ցավոք սրտի աշխարհի համար այս տարածքում, որտեղ մենք շահերի բախման, կարելի ասել, թաթերաբեմ ենք, եւ մեր մշակույթը դարերի ընթացքում իր վրա զգացել է գրեթե բոլոր ազգերի, այնց ազգերի ոչ թե ցեղախմբերի, իրենց այնց ասած ազդեցությունը, արաբական արշավանքներից դերևս, եգիպտական, մենք ամեն ինչ մենք հետ կթողել են, եւ դա շատ վառ արտահայտված է մեր երաշտության մեջ, օրինակ մենք կտեսնենք էլի, օրինակ շատ հայերի, օրինակ, չգիտեմ, ինչ որ հաճոյը այտենց արաբական երաշտությունը, որտեղ մեր երաշտության ներսում ինչ որ տեղեր դա դրված է, որ ենթագիտակցորեն մակարդակի վրա ազդում է, եւ դա լսման ասում, բայց ինչ որ այտենց հոգեհարազատ է, նույնն էլ օրինակ վրացականը,
տենց իսպանականը, այսինքն իսկ միգուցե նրանք են հետագայում նախկինում մեզնից վերցրել են, հետագայում ձևավորել են։ Հնարավոր է, կարող է իրենցնել են ձևավորել մեր վրա, բայց այս պահի դրությամբ մեր երաշխության մեր խառնուրդներ կան։ Հա, մենք այս պահին մի քանի ոճեր խառնած ու ինչ որ հետաքրքիր մեղեդի է ստացվում, որ աշխարհի որանգյունում լսես կհասկանաս, որ հայկական է դա, բայց դա բոլոր ազգերին հոգի հարազատ է, որտեղ երբ, չգիտեմ, իսպանացիները, օրինակ վերջերս ես հիշում եմ, երբ դիտեցին Արամ Խաչատրյանի Գարնե բալետը, իրանք ուղակի հիացած էին գնացել ու ասում էին, որ մեր երաժշտությունը նույնիսկ դա անցավ, այնքան գիրք, այնքան սեր կար դրա մեջ։ Այո, զգացողություններ, ամեն ինչի մասին մենք կարող ենք սենց ասել, էլի, որ հայ ազգը ցավոք սրտի իր վրա զգացել է եւ շատ բան ա տվել ամբողջ աշխարհին, որտեղ մենք քաղաքակրթության բնորաններից մեկն ենք համարվում։ Իհարկե։ Ինչ եք կարծում, 21-րդ դարի հայ երիտասարդը ինչ անելիքներ ունի, որպեսզի հայ մշակույթը պահպանվի եւ կարողանանք հետագա հաջորդ մեր սերունդներին ներկայացնել արժանիորեն մեր հայ մշակույթը։ Ես ի նկատի չունեմ հայ մշակույթ ասելով այսօրվա կլկլոցները, այսօրվա ցածրակարգ սերիալները, որոնք որ մատուցվում են եւ հայտարարություն։ Այո։ Փորձում են սերմանել։ Հայ ժամանակակից այսօրվա հայ երիտասարդը պետք է հասկանա, որ ինքը չպետք է լինի անտարբեր, ինքը պետք է վերջապես վերջ այդ անտարբերությանը եւ հանի իր մեջից այն գաղափարը, որ մենք կյանք ենք ապրում եւ ապրում ենք այսօրվա օրը, որովհետեւ չգիտենք մենք վաղ առավոտյան կարտանանք կամ մեկ րոպե հետո մեքենա այդտեղ կգնենք թե չէ։ Պետք է հասկանան, երբ տեսնում են, որ մեկը իր խմածը, կերածը թողնում է ինչ որ արձանի վրա, իրենք կարող են դա ուղղակի նկատողություն անել, հենց ասել, որ չի կարելի սովորեցնել, կամ հենց իրենք, օրինակ, չգիտեմ, շատ դեպքեր ա եղել, ես քայլել հենց նույն Արամ Խաչատրյանի արձանը, ես հիշում եմ անց այդ ծաղիկներն էի լուսանկարահանում, հետևը տեսա դրված էր այդ ծաղիկների հետևը ծխախոտի տուփեր եւ խմի բան էր, խմիչքի բանկա էր, հենց այդ երկուսը վերցրեցի ու տարա աղբամանը նետեցի ու այն կողքի մարդիկ սենց արմացած նայում էին ինձ վրա, ինչի համար եմ ես դա արել, էլի։ Այսինքն այդ պետք է անտարբեր չլինել մեր հայրենիքի նկատմամբ, որտեղ մեր տունը ոչ թե մի քանի քառակուսի կիլոմետրն է, որտեղ մենք բնակվում ենք, քնում ենք, հա, այլ ամբողջ մեր հայրենիքն է, որտեղ ինքը տեղացել շատ փոքր է, եւ եթե մենք չխնամենք, չվերաբերվենք ինչպես տան, ուղղակի չգիտեմ, երևի թե մենք արժան չենք այս ամեն ինչին, ինչը որ ունենք։ Ունենք, այո, իսկ քանի որ հիմա մեզ լսում է ողջայությունը, ձեր կոչը, հորդորը հայ մարդուն, այսօրվա հայ մարդուն։ Պարսից արքա դարեհը հենց այնպես չի ասել, որ հայերին հնարավոր չէ հաղթել, հայերին հնարավոր է բաժանել։ Երբ հայերին բաժանվում է, հայերին արդեն կարիք չկա պատերազմելու, այլ բաժանված վիճակում ընդամենը կարող են հայերին զենք բաժանել, հայերը արդեն իրանք իրանց կկոտորեն։ Հենց հիմա էլ ես վստահ եմ, եթե օտար ուժերը հայերի միջև զենք բաժանեն, կարող են իրանք չխառնվել, վերջում են ասեն, դա իրանք իրանց սպանեցին, մենք ինչ կապում ենք։ Ինչը մենք տեսնում ենք արդեն մի քանի օր առաջ, ես չգիտեմ, չէի ուզում հանադառնալ, բայց եկանք տեսանք, որ հայը հային ուղղակի այլակարծության համար սպանում է։ Եվ ի՞նչ է նշանակում այլակարծության համար, եթե տենց լինի մեր ազգում, ուրեմն, չգիտեմ, երևի մարդ չպետք է ասի, եսիս հա, տենց ինչ որ բան պետք է լինի, հիմա կարող է սա ջուր հանցագործության կոչ անեմ, բայց ես կարծում եմ, որ ազգը պետք է միավորվի, որտեղ մենք երեքսյան վրա ենք կանգնած՝ Սփյուռքի, Արցախի եւ Հայաստանի։ Ոից սյուներից մեկը շատ վատ վիճակում ա գտնվում, կարելի ասել քանդած Արցախը, իմ համար շատ վիրավոր վիճակում ա գտնվում այս պահին։ Հիմա Հայաստանն ենք կարող, այո, եւ Սփյուռքից մեզ ամեն ինչ անում են, որ կտրեն, որտեղ Սփյուռքի հայերին էլ են դրամադրում այստեղի դեմ, որտեղ այնտեղ ապրելով կարող ա լիարժեքորեն իրենց վրա չզգան այն ամենը, ոչ թե չգիտակցեն, այլ չզգան այն ամեն ինչ, ինչ այստեղ կատարվում է, որտեղ երբ դու ստանում ես կոպիտ պետք է ասեմ 68000 աշխատավարձ եւ այդ աշխատավարձը ընդամենը 1 առեշտուր անելով կարող ես դու ծախսել, որը հետա, չգիտեմ, 1 շաբաթ էլ չլինի, դա արդեն իր բարդության մասին խոսում է եւ ծանր վիճակների մասին խոսում է։ Ցավ, մենք պետք է միավորվենք, մեր խելքը հավաքենք, մեր գլուխը եւ սկսենք արդեն մեր պետությունը վերջապես կառուցել, որովհետեւ մենք ունենք շատ հզոր գիտնականներ, վերջերս Նոբելյան մրցանակի արժանացաններ, մենք ունենք հզոր մշակույթ, որը ամբողջ ազգերը երանի կտայն նման մշակույթ ունենալ, մենք ունենք հզոր, չգինեմ, կրթական մակարդակ, որը կարելի է ստեղծել, չէ՞, հասցնել դա, որովհետև կան մարդիկ իրոք, իսկ այդ մարդկանց չեն թողում, խանգարում են, արժեք ունեցող մարդը մշտապես ցավոք սրտի մեզ մոտ թերագնահատված է, եւ ոչ թե թերագնահատված է, այլ իր ճանապարհները փակում են այն մարդիկ, ովքեր չունեն արժեք։
իրենք իրենց տկարամտության շնորհիվ փակում են օշտված մարդկաց եւ հիմա մենք այդ վիճակում ենք, չնայած մենք խելք ազգ ենք, օբիտը ուղեղ ազգ ենք, մենք ամեն ինչ ստեղծող ազգ ենք։ Մենք պետք է օգտագործենք մեր խելքը, մեր պետությունը նորից վերակառուցելու եւ հետագա զարգացնելու, եւ բացի դրանից արդեն մեր ճշնամիներին կարելի ասել իրենց տեղը ցույց տալու համար գոնե իրավական հարթակում, որտեղ մենք ունենք ցեղասպանության հարց, մենք ունենք ազգային ինքնորոշման հարց, այս վահին, որոնք շատ կարևոր են։ Շնորհակալություն, շնորհակալություն եւ վերջում կրկին լսենք Գարեգին Նշտեհին։ Հային ծանոթ չէ չարության ուրախությունը, չարախնդալ չէ, նա կուզի իր գոյության ճշնամիներին իսկ միայն պարտված տեսնել, բայց ոչ եւ դժբախտ։ Արծաթ չկա հայ մարդու ծիծաղի մեջ, ծիծաղը հայի մեջ ավելի մտածումն է առաջացնում, քան սիրտը։ Այս է աշխարհը, մարդը, ահա նրա ծիծաղի հոգեբանական լեզուն, իմաստը։ Հայ հոգում տեղ չունի արտաքին նախանձը, վաղուց է, ինչ հայը նախանձողին, իր արքային արտավազդին, շղթայի զարկած պահում է վիհերում, նախանձում է չարը, ինչպես նաև հոգեպես տկարը։ Հայը խորշում է թե մեկից և թե մյուսից։ Ժողովուրդներ կան, որոնք իրենց բացասորեն մարդկայինը, իրենց նկարագրի ամենադատապարտելի թերիները կենսաբանական անհրաժեշտությամբ ծառայեցնում են իրենց գոյության պաշտպանության։ Հայը վաղուց է դատապարտել աշխարհականդ չարությունն իբրև պայքարի զենք, իզուր են շները լիզում արտավազդի շղթաները, արթուն է հայ դարբինը։ Հայ էության այդ չարամերժ գիծը, որը պատիվ է բերում ենթակային, մեծապես դժվարացրել էր իր դարավոր գոյամարտը։ Չարի ու բարու իր հասկացողությամբ դեռ այսօր էլ հայը մղվում է ամենայն անշահասիրությամբ, անքաղաքագիտորեն դիրք ճշտելու, մեկի թե մյուսի հանդեպ, առանց հաշվի առնելու գոյություն ունեցող առարկայական պարագաները։ Իր այդ հոգեգծի պատճառով նրա մտածողությունն ու արտաքին վարքագիծը ընդունել են ապաքաղաքական, որով եւ անաշխարհահարմար բնույթ։ Սիրելի հայրենակիցներ, այսքանով ավարտում ենք հայ ինքնության խոսքի այսօրվա թողարկումը։ Մեր հյուրն էր Վիգեն Պապոյանը, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։